Ինչպես ճիշտ պահած ու ածնել սնունդը տանը, այս հարցին պատասխանելու փոխարեն սննդաբան Հասմիկ Աբովյանը շեշտում է, պետք է կտրականապես հրաժարվել այդ մտքից։ Տան պայմաններում հնարավոր չի պահածոյացնել մթերքները, խուսափելով սարսափելի վտանգից, բոտուլիզմ կոչված հիվանդությունից։ Բոտուլիզմը կարող է նաև մահացու լինել, եթե հիվանդի ժամանակին օգնություն չցուցաբերվի։ Այդ պատճառով մասնագետները խորհուրդ են տալիս խուսափել պահածոներից։ Հասմիկ Աբովյանի խոսքով պահածոյի մեջ թույնը վերացնելու համար պետք է 100 աստիճանից բարձր ջերմաստիճան։ Մուրաբաների և կոմպոտների մեջ կա նաև ուրիշ վտանգ, բոլոր կորիզների մեջ կա ամիգդալին թույնը, որը որ մնալու տարիների ժամանակի ընթացքում, հա, պատրաստելուց հետո նա կորիզից անցնում է դեպի միրգը և մենք կարող ենք թույնավորվել ուղղակի։ Սննդաբանն առաջարկեց անել այն, ինչ անում են քաղաքակիրթ աշխարհի մի մասը՝ հրաժարվել պահածոներից, որպես այլընտրակ սննդաբանը առաջարկեց սառեցնել սնունդը։ Գրիգոր Գևորգյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։